Ամառային արձակուրդներին զուգահեռ բացվեց երկաթգծի Երևան-Բաթումի չվերթը։ Հարավկովկասյան երկաթուղին ցանկացողներին կրկին կառաջարկի ուղևորություն դեպի Սևծովյան հանգստի գոտի։ Ամեն օր 15-ից 15 շարժումն է Բաթումի 7:20 առավոտյան մինչև սեպտեմբերի վերջ 31-ը։ Իդեպ տարեց տարի աճում է ուղևորների թիվը։ 2009 գնացքով երթև եկել է 16,263 մարդ, 2010-ին 40,304, 2011-ին 42,300, իսկ այս տարի ցուցանիշը նախատեսվում է հասցնել մինչև 50,000-ի։ Արմենիա ֆիրմային գնացքի 42 վագոններից 20-ը կապիտալ վերանորոգված է և ունի օդափոխության համակարգ։ Այս տարվա ձեռքբերումներից մեկն այն է, որ զգալի կրճատվել է գնացքի երթևեկության ժամանակը՝ 16 ժամ 10 րոպե։ Այն դեպքում, երբ 4 տարի առաջ գնացքը տեղ էր հասնում 20 ժամում։ Իսկ գլխավոր նորամուծությունը տոմսերի օնլայն վաճառքն է՝ UKJD.am կայքից։ Ահա այս տարվա գները, 10,000 դրամ պլացկարտն է, 14,000 դրամ սովորական կուպեն, 16,000 դրամ բարձրակարգ կուպեն, նաև կա բարձրակարգ վագոն, որի մեկ չվերթն արժե 371,000 դրամ։ Դե ինչ, բոլորին բարի ճանապարհ։